32 տարվա գործունեություն դիվանագիտության ոլորտում, կարևոր պաշտոններ աշխարհի շատ երկրներում, Եգիպտոսն աշխարհի տարբեր անկյուններում ներկայացնելու առաքելություն, Սերենադ Գամիլ։ Սերենադ Գամիլը 2022 թվականից Եգիպտոսի Արաբական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանն է Հայաստանում և Վրաստանում, ստանձնելով դեսպանի պատվավոր առաքելությունը։ Հայ-եգիպտական բարեկամության 32 տարիների ընթացքում նա պատմությունը հարստացրել է կարևոր իրադարձություններով և ձեռքբերումներով։ Նրա ջանքերի շնորհիվ 2023 թվականին նախագահ Աբդել Ֆաթահ Ալ-Սիսին առաջին անգամ այցելեց Հայաստան, ինչը սերտացրեց հայ-եգիպտական հարաբերություններն ու այն նոր մակարդակի հասցրեց։ Դեսպան Գամիլի ջանքերի շնորհիվ վերջին 2 տարիների ընթացքում կարևոր հարաբերություններ են հաստատվել տարբեր ոլորտներում։ Զբոսաշրջությունը նոր մակարդակի է հասել, Եգիպտոսը դարձնելով հայերի սիրելի հանգստի վայրը։ Բացի այդ, շատ հայ երիտասարդներ նույնպես հնարավորություն են ստացել ուսումը շարունակել Եգիպտոսում։ Սերենադ Գամիլի նվաճումների հիմքում սերն է իր հայրենիքի և հնագույն պատմության հանդեպ, ինչպես նաև սերը իր առաքելության հանդեպ։ Դեսպան Գամիլը, ով աշխատում է բազմաթիվ երկրներում, իր մեծ փորձի շնորհիվ գնահատում է հայ-եգիպտական հարաբերությունները։ Դեսպան Սերենադ Գամիլը ջանասիրաբար աշխատել է և շարունակում է աշխատել հայ-եգիպտական բարեկամական կապերի ամրապնդման և տարբեր ոլորտներում դիվանագիտական ամուր հարաբերությունների հաստատման ուղղությամբ։ Դիվանագիտության ոլորտում կին առաջնորդ անվանակարգում կոչումը կին ոսկե կոդ 2024 մրցանակ է շնորհվում Հայաստանում և Վրաստանում Եգիպտոսի Արաբական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Սերենադ Գամիլին։